Բարև ձեզ, հարգելի հետևողներ, ինչպես հայտնի է ապրիլի 9-ին այստեղ Ազատության հրապարակում ազգային ժողովրդավարական բևեռը հերթական հանրահավաքն է կազմակերպել։ Հանրահավաքին ընդառաջ բևեռը այստեղ ասուլիսների շարք է անցկացնելու բևեռի խորհրդի անդամների մասնակցությամբ։ Այսօր առաջին ասուլիսն է Արա Պապյանի մասնակցությամբ։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Պարոն Պապյան, դուք երկար ժամանակ գտնվում եք Միացյալ Նահանգներում եւ բոլորովին վերջերս եք վերադարձել։ Ձեր այցը համընկավ այնտեղ բևեռի գրասենյակի բացմամբ, տեղյակ ենք նաեւ, որ բազմաթիվ հանդիպումներ եք ունեցել, նաեւ հանրահավաքների մասնակցել, բազմաթիվ հարցերի պատասխանել այնտեղ գտնվող մեր հայրենակիցների։ Խնդրում եմ նախ ամփոփենք ձեր այցը։ Ինչ հանդիպումներ են եղել եւ ընդհանուր ձեր տպավորությունները ներկայացրեք մեր երկրում տիրող զարգացումների հետ կապված, ինչպիսին է Ամերիկայում ապրող մեր հայրենակիցների տրամադրությունները։ Ես 3 շաբաթ մարտի 6-ից գտնվում եմ Միացյալ Նահանգներում եւ այնտեղ կարելի ասել 2 մակարդակի հանդիպումներ եմ ունեցել։ Մի մակարդակը դա հայ համայնքի հետ հանդիպումներ էր տարբեր քաղաքներում, սկսեցի Լոս Անջելեսում, հետո Վաշինգտոն, Պրինսթոն, ապա եւ Նյու Յորք։ Վաշինգտոնում բնականաբար նաև հանդիպումներ կար պետական ամերիկյան գործիչների հետ, այսօր գործող դիվանագետների, նախկին դիվանագետների, որոնք ազդեցիկ են հատկապես որոշման, կայացման եւ այդ ամբողջ գործընթացի մեջ։ Տպավորություններս պիտի ասեմ, որ բազմազան են, հիմնականում դրական տպավորություններ ունեն, որովհետեւ այդ հանդիպումների ընթացքը ցույց տվեց, որ երբ մարդկանց բացատրում ես, հստակ ասում ես մեր նպատակները, ճշգրտում ես այն բոլոր խեղաթյուրված տեսակետները, որ մեր մասին տարածում են, մարդիկ սկսում են հասկանալ եւ համաձայն են, երբ որ դու հարցը դնում ես օրինակի համար, որ իսկ ինչն է այլընտրանքը այս մեր առաջարկին, որտեվ տեսականորեն կարելի ասել, այ պետք է գնալ Մոսկվա եւ Մոսկվային համոզել, որ մենք կարևոր ենք, որ կա պանթուրքիստական վտանգ եւ այլն, այսինքն 19-րդ դարի այդ քաղաքական միտքը, բայց 21-րդ դարում մենք տեսել ենք, որ այսօր Ռուսաստան այլ քաղաքականություն է հետամուտ լինում, այն է մերձեցում թուրքական աշխարհի հետ եւ այդ ռուս-թուրքական միասնությամբ, ինչպես 100 տարի առաջ էր հակադրվել դիմակայել արևմուտքին։ Ասեմ, որ մարտի 16-ին ես այնտեղ էի գտնվում Լոս Անջելեսում եւ ինչպես Երևանում ազգային ժողովրդավարական բևեռը հանրահավաք կազմակերպեց, մենք եւս հանրահավաք կազմակերպեցինք այդ տխրահռչակ Մոսկվայի ռուս-թուրքական կամ բոլշևիկյա Քեմալյան պայմանագրի վերաբերյալ բողոք հայտնեցինք, ինչպես նաեւ պատասխանեցի տարբեր հարցերի եւ որի հետևանքով կարծում եմ մեր համակիրների թիվը շատացավ եւ դա մենք զգում ենք տրամադրության փոփոխություններից, ինչպես նաեւ բազմաթիվ այցելություններից, հեռախոսազանգից, որ մեր գրասենյակը, որի մասին դուք նշեցիք, ստանում էր արդեն այդ ընթացքում։ Պարոն Պապյան, նշեցիք, որ խեղաթյուրված դիրքորոշում ունեին բևեռի նկատմամբ, դա որտեղից է գալիս, չէ՞ որ գրեթե ամեն օր բևեռի խորհրդի անդամները, մասնակիցները բացատրում են, ներկայացնում են բևեռի դիրքորոշումը այս ստեղծված իրավիճակի հետ կապված։ Նախ այն թիրախային խումբը, որին մենք ներկայացնում ենք, պիտի ասել քաղաքականապես հասուն մարդիկ են, իսկ բացի այդ հասուն մարդկանցից կան մարդիկ, ովքեր նայում են միայն հանրային հեռուստատեսությունը կամ այլ հեռուստաալիքներ, որոնք հասանելի են մասնավորապես Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգում եւ այլուր եւ լսում են այսպես կոչված հանրային հեռուստատեսությունը։ Ինչու եմ ասում այսպես կոչված, որտեղ բնավ հանրային չի, դա այսօր պետական, կուսակցական, միակուսակցական հեռուստատեսություն է, որը արտահայտում է իմ քայլի դիրքորոշումը։ Ցավոք սրտի այն նույն ձևով, ին ձևով առաջ արտահայտում էր հանրապետականների դրանց առաջաշեի տեսակետը։ Մենք երբևէ չկարողացանք այդ փակ շրջանից դուրս գալ։ Իսկ այս մեր հարցազրույցը լսելու են այն մարդիկ, ովքեր ուզում են ճշմարտությունն իմանալ։ Խեղաթյուրումը ուղղված այն մարդկանց, ովքեր որ պարզապես նստած են խոհանոցում եւ ակամայից իրենց ուղեղի մեջ կաթացնում են այդ խեղաթյուրումը։ Դրա համար կարծում եմ նման այցերը, ինչպես այսինքն իմ այցներ, երբ որ դու գնում ես հանդիպում ես մարդկանց հետ եւ ասում ես հնարավորությունն եք ցանկացած հարց տալու,
մարդիկ տալիս են, զարմանում են հաճախ, թե ոնց կարելի է հանդուրժել նման ազատ միտք, ազատ խոսք, որտեղ որպես կանոն շատ հաճախ գիտեք թատերականացված հանդիպումներ են լինում, նախապես մշակված հարցերով, պատասխաններով, ժպիտներով, աղոթքներով եւ այլն, նման այլ բան չկար։ Դրա համար ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ այցը կարող եմ համարել բավական արդյունավետ։ Պարոն Պապյան, պաշտոնական շրջանակների հետ հանդիպումներ եղել են, նկատի ունեմ ինչ-որ գործիչների հետ, եւ ինչպիսին էր նրանց դիրքորոշումը Բևերի այն առաջ քաշած օրակարգի հետ, որ Հայաստանը պետք է ԱՄՆ-ի հետ ունենա դաշնակցային հարաբերություններ։ Այո, Վաշինգտոնում ընդհանուր առմամբ ես 5 կարևոր հանդիպում եմ ունեցել, չեմ նշի ես նրանց անունները, որովհետև այդ հանդիպումները չեմ ասի գաղթի, բայց փակ հանդիպումներ էին, այսինքն անհատական զրույցների ձևով եւ այլն, մարդիկ են, որոնք բավականին ազդեցիկ են հատկապես եվրասիական տարածաշրջանի շուրջ որոշումներ եւ միջին արևելքի վերաբերյալ որոշումներ կայացնելու իրեն կարելի ասել այսպես զուսպ հետաքրքրությամբ հետևում են ինչ է կատարվում։ Ինչ եմ ասում զուսպ, որտեղ իրենք ուզում են հասկանան առաջին հերթին ինչքանով է այս գաղափարը ընդգրկուն, որտեղ ակնհայտ է, որ իշխանությունը այս տեսակետը չունի եւ լրիվ հակառակ տեսակետն ունի, որտեղ պիտի այսպես ասենք, որ արևմուտքը վաղուց արդեն տարիների վեր խորը հիասթափության մեջ է այս ժողովրդից եւ Հայաստանից։ Այն առումով, որ անուղելի ռուսասեր եք, թե անգամ այս պատերազմից հետո մա շատ կարևոր էր, որ ցույց տալը որ հասարակության մեջ կան մարդիկ, որ ստապ են մտածում, հասկանում եք քաղաքականությունը այդ ռուսասեր, արևմտասեր սերով չէ, քաղաքականությունը զարգանում է շահերի հիման վրա, այսօր մեր շահերը չեն համընկնում Ռուսաստանի հետ, դա ակնհայտ է, դա ընդունում են եւ ամերիկացիք եւ ռուսներն են իրենք ընդունում, ուղղակի ռուսներն ասում են «Ակուդա վիդենիցես», ամերիկացիքն ասում են «Դուք ցույց տվեք հետեւողականորեն, որ այս տեսակետի վրա եք», նաեւ թող ժողովուրդը ձեր ցույց տա, որ ինքը ուզում է, որ մենք ինչ-որ քայլ անենք, մենք չենք մեր սերը պարտադրելու ձեզ այսպես ասած, եւ շատ բան կախված կլինի, եթե ոչ ամեն ինչ կախված կլինի, իհարկե առաջիկա հնարավոր ընտրություններից հունիս 22-ին, որտեղ քվեն տալով ազգային ժողովրդավարական բևեռին, շակմա ժողովուրդը ընտրություն է կատարում, ոչ միայն քաղաքական, այլ նաև քաղաքակրթական ընտրություն։ Եթե պիտի ժողովուրդը ընտրություն կատարի, որ ինքը մնում է ռուս-թուրքական այդ երկվության մեջ, ես որը կարող ասել քաղաքական թակարդ է, բնականաբար արևմուտքը չի պարտադրելու իր աջակցությունն ու սերը, ինչպես հաճախ ասում են, բա ուր էր արևմուտք, ուր էր Ամերիկան։ Ինքնանք իրանց տեղում էին, ասկա մենք ուր էինք, մենք ինչ քայլ ենք արել դա ստանալու համար։ Իսկ եթե ժողովուրդը ավելի ստապ դատի եւ հասկանա, այսինքն հնարավորություն ստեղծի այս գաղափարները գոնե խորհրդարան մտնելու եւ հնարավորինս իապես խորհրդարան մտնելու եւ արդեն խորհրդարանական քննարկումներ մեր արժեվ մեծ հնարավորություններ են բացվելու։ Այսինքն, պարոն Պապյան, Բևերը մասնակցելու է այո այս ընտրություններին։ Վերջնականապես իհարկե մենք որոշում կայացնենք, երբ որ ամեն ինչ ավելի կհստակեցվի, ես ամեն ինչ ասելով նկատի ունեմ, որ այս ընտրական օրենսգիրքի տարբեր փոփոխություններ են այսօր քննարկվում ու էլի հստակ չի որն է ընդունվելու որը երբ որ պաշտոնապես արդեն կհայտարարվի ընտրապայքարը, թեև արդեն վարչապետը սկսել է ընտրապայքարը, այսինքն ինքը մեր հաշվին փող է ստանում, աշխատավարձափոխանակ աշխատանք տանի, խախտելով բոլոր տեսակի օրենքները գնում է գյուղեր եւ մարդկանց արդեն իսկ կոչ անում քվել տալ գելխեղտին, որը ինքը իրան է պատկերացնում գելերի խեղտելու համար, թե մինչև հիմա այս 3 տարվա մեջ ինչի չէր խեղտում այդ գայլերին, հասկանալի չէր, այսինքն ինքը ինչա իշխանությունը ազում դանել համար, ինքը ունի այս իշխանությունը, դեռևս ունի, մի քայլ ցույց տու, բայց սա այն առումով, որ անգամ հիմա է խախտում օրենքը, որտեղ շատերն ասում են ընտրությունները արդար կլինեն, չեն բալի։ Եղբայր, եթե հիմա արդեն արդար չեն, հիմա ոտնահարվում է ընտրական օրենսգիր կայ, հիմա վարչապետը գնալով իր աշխատանքի ժամին գյուղ, օգտագործելով պետական միջոցները, խախտում է օրենքը։ Բայց կարող է չէ, ոչ աշխատանքային օրով, կիրակի օրով այցելել որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, մարզեր օրինակ։ Այո, բայց պիտի քարոզչություն չանի, եթե հստակորեն կոչ անում քվեներ տալ, նորից եմ կրկնում, գայլին, որ ինքը իրան, այսինքն Մաուգլիի մեջի գայլն է երևակայում եւ այլն, այդ ամբողջը սա է։ Սա առաջինը, բայց
նաև պիտի հասկանալ, որ անգամ ոչ աշխատանքային ժամին իր ամեն այցի պետական միջոցներ, այսինքն ժողովրդի միջոցներ է ծախսվում։ Դրա համար պատահական չի, որ շատ երկրներում նախ հրաժարական են տալիս, ապա մտնում ընտրապայքարի մեջ սեփական միջոցներ, որովհետև դա ասում արդար չի։ Հիմա մենք էլ ենք այցելելու տարբեր բնակավայրեր, այսինքն մենք մեր համախոհների տված գումարներով ենք դա անելու։ Իսկ ինքը պետական բյուջեի միջոցներով անում։ Սա արդեն քրեական հանցագործություն է։ Դա պետական միջոցների մսխում է։ Հիմա ամեն դեպքում, երբ որ վերջնականապես պարզ կլինի, այսինքն այս բոլոր փոփոխությունները եւ այլն, եւ մենք կտեսնենք, որ գոնե որոշակի հավանականություն կա, որ կպահպանվի, չեմ ասում կատարելապես, բայց մեծապես գոնե ինչ որ արդարության սկզբում կպահպանի, կմասնակցենք։ Եթե զգանք, որ Մուկուչյանները պիտի վերջնական գրեն, նկարագրեն եւ նկարեն թվերը, կարող է չմասնակցեն։ Պարոն Պապյան, այսպես շուտապույտ ընտրությունների գնալու որոշումը ձեր կարծիքով ինչի արդյունք էր։ Բևերի խորհրդի անդամներից լսել ենք, որ մարտի 16-ի հանրահավաքից հետո շատ արագ նախկինների ու ներկաների միջև համաձայնություն ձեռք բերվեց Կրեմլի ուղիղ թելադրմամբ, այդ պատճառով էլ որոշվեց շուտապույտ արտահերթ ընտրություններ կազմակերպել։ Եթե հաշվի առնենք, որ դրանից ասենք շաբաթ առաջ երկու կողմն էլ պնդում էին, որ ընտրությունների գնալու անհրաժեշտություն չկա։ Դուք եւս այդ դիրքորոշմանն եք։ Նայեք, կան ենթադրություններ եւ կասեի լրիվ օրինավոր ենթադրություններ, բայց կան փաստեր։ Փաստը որն է։ Փաստը այն է, որ ակնհայտ է, որ ազգային ժողովրդավարական բևեռը թափ է հավաքում։ Եվ օրստորեն այդ թափը հավաքելու է։ Եվ իսկապես մարտի 16-ը դա սկզբունքային կետ էր, որտեղ ոչ միայն դա այն առումով որ ցույց տվեց, որ այս գաղափարը ժողովրդի մեջ արդեն էապես տեղ ունի, այլ նաև այն առումով, որ եւ ներկաները եւ նախկինները նույն ճամբարում են գտնվում, սպասարկում են ռուս-թուրքական համաձայնությունները եւ Մոսկվայի պայմանագիրը դրա հստակ օրինակն է, այսինքն ըստ էության դատապարտող միակ քաղաքական ուժը մենք ենք եղել եւ մի քանի, այսինքն հարակից ուժեր, բանը եւ սա իրենք լավ են հասկանում, որ հնարավորինս արագ որ շուտապույտ անեն, դանով կանխում են մեր հնարավորությունների զարգացումը, որովհետև ցավոք սրտի մենք չունենք այդ հնարավորությունները, ինչ որ իրենք ունեն, մենք նորից եմ կրկնում ժողովրդի աջակցության վրա հիմնված մեր կարողությունները, նաև մենք գրասենյակի առնումներով եւ այդ նոր զարգացման մեջ են գտնվում, իրենք այդ ամբողջը ունեն, այնուհանդերձ ես կարծում եմ այստեղ կարևորը գաղափարն է եւ գաղափարը խորապես արդեն իր տեղը գտել է ժողովրդի մտածողության մեջ։ Պարոն Պապյան, վստահ եմ հետևել եք նաեւ վերջին հայտարարություններին, որը եւ արեց Նիկոլ Փաշինյանը եւ ամեն նաեւ իր խմբակցության падգամավորները, նաեւ Արմեն Գրիգորյանը հանրայինի եթերում ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, ասում է, որ պետք է ժողովուրդը պատրաստվի երկարատև խաղաղության եւ ոչ թե պատերազմի։ Սա ինչ է նշանակում արդյոք ճիշտ է այս ամիսների ընթացքում ենք նկատել, որ ժողովրդին փորձում են հարմարեցնել այս իրավիճակի հետ, որ մենք պահանջատեր չլինենք, որ Արցախի հարցը պետք է այսպես էլ լուծվեր, падգամավորներից ոմանք պնդում են, որ քարվաճառը հայկական չի եւ այլն։ Արդյոք ժողովուրդը պատրաստ է հարմարվել այս իրավիճակի հետ եւ ուր է տանում իշխանությունների այդ քաղաքականությունը, ինչ նպատակ ունի։ Թուրքիայի հետ են փորձելու հարաբերություններ կարգավորել, որովհետեւ նշում են, որ եթե գնում ենք ճանապարհների ապաշրջափակման, դա ենթադրում է հարաբերությունների լավացում։ Գիտեք, այդ բառապաշարի մեջ, որ իրանք օգտագործում են, բավականին շատ կեղծիք կա։ Իրենք փորձում են ներկայացնել, որ իբր խաղաղության ճանապարհը դա զիջումների ճանապարհն է։ Այնինչ փորձը ցույց տալիս, որ լրիվ հակառակն է։ 94-ին, երբ որ եթե մենք չգնայինք այդ զիջումներ եւ պատերազմը մինչեւ վերջ տանեինք, ավարտեինք, դուրս գայինք Կուրիապ, որի հնարավորություն ունեինք, եւ այդ ժամանակ կտայինք 1000 զոհ, եւ ոչ թե 10000 զոհ, եւ ել չեմ ասում արտագաղթը էապես քիչ կլներ եւ այլն, հենց այս մեր նորագույն պատմությունն էլ ցույց տալիս, որ այդպես չէ։ Դա կեղծիք է, դա սուտ է։ Խաղաղությունը կարող է միայն պարտադրվել մեր տարածաշրջանում։ Հիմա գնալ իբր թե ճակերտավոր կոմունիկացիաների բացման, որ դա բերելի, չգիտեմ, ժողովրդի ներկայացման իբր
տնտեսական զարգացման բան, ուրեմն ես ժամանակին այդ հարցը դեռևս Ցյուրիխի արձանագրության ժամանակ մոտ 40 հոդված եմ գրել, չեմ կրկնի, ուրեմն ասեմ, նախ սահմանների բացում այսօր Թուրքիայի հետ ի վնաս Հայաստանի է։ Դա ավելի վատ հետևանքներ ունենալու, մեր տնտեսությունը կործանվելու է, մեր գյուղատնտեսությունը սննկանալու է, մեր գյուղացին մնալու է առանց հացի կտոր 600,000 պատերազմից հետո նկատի ունենք։ Այսի ցանկացած ժամանակ սահմանի բացել է, երբ որ դու թույլ ես եւ նա ուժեղ է եւ նրա գյուղատնտեսությունը շատ ավելի արդյունավետ է, քան դու գյուղատնտեսից պարտվելու ես եւ այլ հազար բաներ։ Այդ հիմար հայտարարությունը, որ այ ճանապարհները կբացվեն եւ ամեն ինչ լավ կլինի, ոչ, ամեն ինչ լավ չի, ճանապարհները կբացվեն եւ ավելի վատ կլինի։ Թուրքիան այսօր ներկրում Հայաստան տարեկան 300 միլիոն դոլարի ապրանք, մենք արտահանում ենք 3 միլիոն, նույն ճանապարհներով։ Այդ ո՞նց եղավ, որ նրանք 100 անգամ ավել են կարողանում, որտեղ նրանք ապրանք ունեն։ Հետևաբար այդ ճանապարհների խնդիրը չի։ Թուրքիայի շուկան մեր առջև միշտ է բաց եղել։ Ինչպես Հայաստանի շուկան Թուրքերի համար է բաց եղել, պարզապես մրցունակ չի։ Ուրեմն քանի դեռ դու որ պատրաստ ես, դա նույնն է, ինչ որ փորձես մրցակցության մեջ մտնել, ինքդ լինելով հիվանդ եւ տկար, այն ինչ որ կա։ Սա առաջինը, երկրորդը, այն գինը, որ մեզ առաջարկում են, ամեն ինչ աբսուրդի է վերածում, այսինքն դուք չեք կարող առևտրի հետ փոխել ազգային արժե։ Այդ դեպքում հայոց պետականության իմաստն է իջիկ դառնում, այսինքն եթե խնդիրը այն է, որ այստեղ պետք է մարդիկ ապրեն եւ, չգիտեմ, իբր մի քիչ ավելի էժան ապրակարդեն, թե մենք տեսանք, որ իրանց կառավարման օրոք ամեն ինչ շատ թանկացել է, եւ այդ սահմանների բացումը էլի չէր էժանացնելու։ Այսինքն եթե խնդիրը միայն զուտ բարեկեցություն ապահովելն է, ուրեմն կարանք վեր կենանք, բոլորս գնանք Կալիֆոռնիա կամ, չգիտեմ, Պատմասկովիա, ապրենք երջանիկ եւ ավելի լավ, քան այստեղ, հաստատ ավելի լավ, քան այստեղ, նյութական առումով ավելի լավ, բայց հոգեվոր չենք, որ մենք մեր հայրենիքն ենք ուզում։ Եվ ամենակարևորը անվտանգության հարցը։ Անվտանգության հարցը միակողմանի չի լուծվում։ Այնպես չէ, որ եթե մենք ուզում ենք հետները բարիդրացիական հարաբերություններ, անպայմանորեն իրենք են դա ուզում։ Կա լրջագույն մի հարց, դա այն է, որ երբևէ հայ-թուրքական հարաբերությունները պայմանավորված չեն, ասենք, մեր հարաբերություններով, այսինքն Թուրքիան չի խարսխում իր դիրքորոշումը մեր դիրքորոշման վրա։ Իրենք ունեն շատ հստակ դիրքորոշում, Հայաստանին պահել խեղճ վիճակում, Հայաստանին պարտադրել մշտապես իրենց պայմանները, դա անելու են։ Ինչ որ անհետեթ տեսություն է իշխանությունը սկսել զարգացնել, որ իմիջիայլոց դա գալիս է դրա մասին ժամանակին Տեր-Պետրոսյանն էլ է խոսել։ Նույն դպրոցն է ամբողջը, որ եթե մենք անպաշտպան ենք, այսինքն մեր պաշտպանությունը անպաշտպանության մեջ է, մեր հզորությունը մեր թուլության մեջ, այսինքն Թուրքիան մեզանից եթե վտանգ չզգա, ինչի պետք է մեր նկատմամբ այսպես ասած ոտնձգություններ անի։ Այ հիմա Արցախում այն, ասենք, Կարմիր շուկա գյուղի գյուղացուց ինչ վտանգ ազգում այսօր ադրբեջանական բանական դեր կանգնած, որ ասենք հայ մարդուն վերցնում է եւ այրում է կենթանի։ Այսինքն դա կապ չունի։ Կա ծրագիրը հետեւյալն է. հայերը խոչընդոտեն, հայերի հավաքական գոյությունը պիտի այս տարածաշրջանում վերացվի։ Հիմա մենք եթե դեմ ենք, ուրեմն մենք էլ կստեղծենք հզոր ազգային պետություն։ Պարոն Պապյան, արդյոք այս ճանապարհների ապաշրջափակում կոչվածը Հայաստանից նոր զիջումներ կորզելու վտանգ է պարունակում։ Կարծում եմ, որ պարունակում է, դրա համար ես ասացի նախ ինքնին բացումը բացասական է, երկրորդն էլ գինը արդեն։ Որն է այդ գինը։ Ես կարծում եմ այդ գինը առաջի հերթին այդ Միջանցքն է, չարորակ կարելի ասել մեղրի Միջանցքն է, որը հաստատ, ինչ եմ ասում չարորակ, ինչպես քաղցկեղ այսպես մետաստազներ է տալիս, միայն այդ շերտը չի, վստահաբար դրանից ածանցվելու են տարբեր խնդիրներ, օրինակ FSB-ի արկայությունն է այնտեղ եւ վերահսկումը։ Սա նշանակում է, որ Ռուսաստանն ու Թուրքիան ցամաքային ճանապարհ են ստանում իրար։ Դա իրանց երազանքն է, որը հենց Մոսկվայի պայմանագրով շատ հետաքրքիր է, որ Մոսկվայի պայմանագրի 100-ամյակին ընթരാճ իրենք ի կատարածեցին այն, ինչ 100 տարի առաջ էին երազում ցամաքային ճանապարհ ստեղծելը։ Հետո սա նշանակում է, որ Թուրքիան կարողանում է արդեն ուղղակի Միջին Ասիա դուրս գալ եւ իր ազդեցությունը տարածել միջինասիական երկրների վրա, որը իր աշխարհաքաղաքական կշիռն ավելացնում։ Մեզ համար բնավ սա ցանկալի չէ։ Իսկ մերոնք չգիտես ինչի, այսինքն կիսագրագետ հայտարարություններ են անում, որ օրինակի համար Թուրքիայի ազդեցության տարածումը Միջին Ասիայի վրա դա վտանգ է, ասենք, Ռուսաստանի համար, վտանգ չի մեզ համար։ Ընդհակառակը Ռուսաստանի համար դա շատ վտանգ չի, որտեղ Ռուսաստան ամեն դեպքում ինքը
քիչ թե շատ հզոր երկիր է։ Դա մեզ համար ավտանգ, որտեվ դրանով Թուրքիան նորից եմ կրկնում արդեն այլ կատեգորիայի երկրների մեջ է դառնում եւ այլ խաղացող է եւ դրանով հանդերձ էլ նկարտումները դառնում են այլ նկարտումներ, այսինքն ինքը իր այդ սահմաններից դուրս արդեն սկսում է արտացել իր քաղաքականությունը։ Պարոն Պապյան, փաստորեն ինչ է ստացվում։ Սկզբից մեծ պատերազմ են պարտադրում, հետո ամեն ինչ անում են, որպեսզի Հայաստանը այդ պատերազմում պարտվի, հետո մեզ ստիպում են բարեկամություն անել, այսպես ասած, երկու թշնամի երկրների հետ։ Սրան ինչ բնորոշում տա։ Դա մի ամբողջական ծրագիր է, այսինքն բնականաբար, եթե այս վերջի փուլը չլինի, ինչ նշանակում պարտադրել բարեկամություն, դա նշանակում է ընդունել այս անօրինական գործարքների արդյունքները։ Այս ամբողջ սուտ եւ գիտեք ցավը որն է, այս բարեկամությունն էլ չի աշխատել, այսինքն եթե մենք մինչև իսկ ընդունենք, ասենք այո դուք ճիշտ եք, ձերն է, այդ մնացած Արցախի մյուս մասն էլ տանեն, ինչպես շատերն են կարծում, որ այ եկեք այս 29000 քառակուսի կիլոմետրով, էլի դա չի փրկելու մեզ փրկելու է միայն մեծ ու հզոր Հայաստանը։ Ես ասել եմ բազմիցս կրկնում եմ, Հայաստանը կամ կլինի մեծ ու հզոր, կամ չի լինի։ Հայաստանը չի կարող 29000 քառակուսի կիլոմետրով գոյատևել։ Դա այն որ համաձայնվեցին բոլշևիկներն ու թուրքերը 2021 թվականին, այս բան հենց դրա համար է, որտեղ սա ոչ կենսունակ երկիր է, կենսունակ էր Վուլսենյան Հայաստան, այդպես էլ կոչվում էր, այսինքն viable state, կենսունակ երկիր, դա նվազագույն էր, որով պետությունը կարար կենսունակ լիներ։ Հիմա կտրեցին դրեցին մի վիճակ մեջ, ինչու արեցին 1920-21-ին, որտեղ այդ վիճակում հասկացան, որ Հայաստանը չի կարող գոյատևի, մտավ ՍՍՀ կազմի մեջ, հիմա էլ պարտադրում են էլի նույնպիսի վիճակ, որ նույնիսկ եզրակացություններով, այսինքն կամ Հայաստանը պիտի մաս կազմի Ռուսաստանին, իսկ Ռուսաստանը չի էլ ուզելու Հայաստանը, որտեվ իր վրա դա բեռ է, պարզապես որոշակի միության մեջ, այսինքն առանց որևէ պարտավորությունների եւ պարտականությունների իրավունքներ Հայաստանի վրա, իսկ ես չեմ պատկերացնում սրանց ավելի ինչ իրավունք է, բայց Ռուսաստանը ամեն տեսակ իրավունք ունի, կամ մեզ դնելու են վիլայեթի կարգավիճակով Թուրքիայի կազմի մեջ, որը հետևանքով Ռուսաստանը կարող ասենք շահի, չգիտեմ, Ղրիմում, Սիրիայում եւ այլուր։ Պարոն Պապյան, վերջին շրջանում ԲՎՌ-ը հաճախակի է հայտարարում, որ այս իրավիճակում ռուս-թուրքական լծից դուրս գալու հնարավորություն Հայաստանն ունի, եթե ունենա ազգային իշխանություններ։ Ինչ գործուն քայլերով եք դա տեսնում, եթե համառոտ ներկայացնեն։ Գործուն քայլերը այն, ասենք, ցույցերն են, հանրահավաքներն են, ելույթներն են, որով մենք փորձում ենք ժողովրդին հասկացնել, որ եթե ժողովուրդ դու ուզում ես ազատվել այս թակարից, ինքդ պիտի քայլեր անես։ Չհնարավոր չէ նստել բազմոցին, մնալ տուն եւ այս խնդիրները լուծել։ Այսինքն դա է։ Մյուսն այն է, որ ընտրություններին ընթառաջ եւ ընտրությունների ժամանակ ժողովուրդը պիտի հասկանա, որ բոլոր մեծ մասամբ այդ ուժերը, որտեղ առաջարկում են նախկին իրավիճակը, բայց չգիտես ինչի ենթադրում են, որ ամեն ինչ մնալով նույնը պիտի ավելի լավ լինի, քիչ տարօրինակ է, եթե ասում է գումարելները չեն փոխում, ինչի պիտի գումարը փոխվի, թե 11-րդ անգամ անում ես նույն բանը, ինչ է ակնկալում, որ վերջի անգամ նույն բանն անելով ավելի լավ կլինի, չէ։ Իսկ մենք առաջարկում ենք արմատական փոփոխություն, այդ թվում նաև նոր դաշնակիցների, այդ թվում նաև Միացյալ Նահանգների հետ ավելի սերտ, ավելի ընդգրկուն հարաբերությունների եւ սա չփորձեն հակադրել այն բան հետ, որ մենք ասում ենք ինչ որ մի բանի փոխարեն։ Ոչ։ Եթե Ռուսաստանը պատրաստ է մեզ հետ իսկապես դաշնակցային հարաբերություններ զարգացնելու մենք պատրաստ ենք, բայց սա չի նշանակում, որ մենք միակողմանի պիտի զարգացում ունենանք։ Մենք մեր իրավունքն է որպես սուվերեն երկիր ունենալու անվտանգության, հատկապես անվտանգության առումով բազմաթիվ հենարաններ եւ շերտեր, հետեւաբար նաեւ ներդրումների առումով մենք գտնում ենք, որ արևմուտքն է, որ կարողանա այդ ներդրումներն ապահովել, լինի նոր տեխնոլոգիաների տեսքով կամ հենց նույն դրամային փողային ներդրումների։ Պարոն Պապյան, ձեր խոսքում կարծեմ սկզբում նշեցիք, որ ժողովուրդը համախմբվում է ԲՎՌ-ի շուրջ։ Դա ինչպես է արտահայտվում։ ԲՎՌ-ի գործիչները պարբերաբար նշում են նաև, որ ժողովուրդը հասկացել է, որ այս իշխանությունների թողտվության արդյունքում Ռուսաստանը մեծ դավաճանել է եւ չի կարող համարվել բարեկամական կամ դաշնակցային պետություն։ Սակայն միաժամանակ տեսնում ենք նաև, որ երբ Նիկոլ Փաշինյանը մարզեր է այցելում, ինչպես են նրան ողջունում ժողովուրդը, անգամ մեր զոհված զինծառայողների ծնողները, հարազատները, սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է այն մասին, որ ամեն ինչ մնացել է նույնը, նույնպիսի ողջունում էին Սերժ Սարգսյանին, նույնպես ողջունում էին Ռոբերտ Քոչարյանին, Տեր-Պետրոսյանին,
տանց առաջ Դեմիրճյանին եւ այլն, հետո անցնում էր ինչ-որ մի ժամանակ բոլորին սուլում են։ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ մենք այսպեսի պարտություն չենք ունեցել։ Համաձայն եմ, բայց այն ժամանակ էլ ժողովուրդը դժգոհ էր, միևնույն ողջունման էր։ Ժողովուրդը ինչպես է, կա իշխանության մեջ որոշակի համակարգ, որը գործում է, այդ գյուղապետներ, համայնքապետեր, բան, եւ իրենք պարտադրում են տարբեր միջոցներով։ Մարդկային հոգեբանությունները այնպես է, որ քչերը կան, որ իրենց հոգով էությամբ մարտիկ են, անգամ զոհվածների ծնողը։ Իհարկե, դա անհեթեթ վիճակ է, որ Նիկոլ Փաշինյանը գնում է գյուղ, որը 12 զոհ է ունեցել, եւ այդ ըստ արյունը Նիկոլ Փաշինյանի վզին է, փոխանակ գյուղացիները մեղմ ասած դուրս հրավիրեն, որ ներկայացում են բեմադրում։ Իհարկե ամեն ինչ բեմադրություն կարելի անել, բայց խնդիրը այն է, որ արդյունքով է քաղաքական գործիչը որոշվում եւ միանգամայն ճիշտ է, այսինքն մենք ծանրագույն պարտություն ենք կրել, մեր տնտեսական վիճակը ծանր է, համեմատեք մի տարի առաջ օրինակ առաջի անհրաժեշտության ապրանքների գների եւ հիմա համեմատեք այն ցանկը ցուցակը, որը խոստումներ էր տվել Նիկոլ Փաշինյանը իրականացնելու, հենց այստեղ էս օպերայի ազատության հրապարակում հիշում եք, չէ՞, ինչ խոստումներ էր, որ այս սրճարանները չպետք է լինեն եւ այլն, ուր են, բա ոնց եղավ այս ամբողջը։ Այսինքն կան չէ՞ այս ամբողջը։ Անկամ այս խոստումը չկատարեցին։ Ուրեմն պետք չէր խոստանալ։ Պետք չէր թաթերական գալ մի հատ ինչ որ սրճարան քանդել, վրեժ դուցել ինչ որ մեկից, հետո հայտնի չիմուսների հետ լեզու գտնել եւ ինչ պայմաններով լեզու գտնել եւ նորից ամբողջ բանը։ Չկա մի ոլորտ, որի վերաբերյալ խոստումները ի կատարածված լինեն։ Ժողովուրդը պետք է ավելի ստապ մտածի։ Ժողովրդին ասում եմ, Ժողովուրդ ջան, ես ձեր համար եմ ասում։ Ես իմ ամբողջ կյանքում լավ եմ ապրել, եմ շարունակել լավ, ինչու եմ լավ ապրել, որովհետև ես ի տարբերություն ձեզ շատ ավելի բարձր որակավորում ունեցող մասնագետ եմ։ Ես միշտ էլ իմ աշխատանքը կամ իմ տեղ ունեմ աշխարհում, բայց ես չեմ ուզում էգոիստաբար, եսասիրաբար իմ մասին, իմ ընտանիքի մասին մտածեն։ Մենք ուզում ենք ձեզ օգնենք, բայց ձեզ օգնելու համար տվեք մեզ այդ հնարավորությունը։ Հիմա դուք ո՞նց եք ուզում մենք ձեզ օգնենք, եթե այդ հնարավորությունը մեզ չեք տալիս։ Իսկն կան օրենքներ, որոնք պիտի փոխվեն։ Հիմա եթե դուք չօգնեք ազգային ժողովրդավարական բևեռին խորհրդարան մտնելու, ո՞նց են այդ օրենքների կատարածելու, ո՞նց է դա փոխվելու։ Ընդդիմությունը շատ քիչ հնարավորություն ունի այդ բաներն անելու, գրեթե չունի, այսինքն ընդդիմությունը կարող է քաղաքական պայքարի մեջ այդ գաղափարները արծարծի, բայց օրինապես դա բերի դաշտ եւ սարքի օրենք միայն կարող է իշխանությունը կամ խորհրդարանական ընդդիմությունը։ Ուրեմն միայն հնարավորություն տալու դեպքում կարելի է պահանջել, թե չէ երբեմն մարդիկ կան ասում են դե ասма դուք էլ խոսում եք փոխանակ ասում այս բաներն անել ու թվարկում են այնպիսի բաներ, որը իշխանության պարտականությունն ու հնարավորությունն է։ Ուրեմն տվեք հնարավորություն պահանջեք։ Վերջին հարցով ամփոփենք մեր զրույցը, պարոն Պապյան։ Ապրիլի 9-ին այստեղ ազատության հրապարակում ՊՎՌ հանրահավաք է անցկացնելու։ Չեք կարծում, որ ժողովուրդը գործուն քայլերի է սպասում, այսինքն գալ այստեղ միայն ելույթներ լսել եւ գնալ տուն դա կհոգնեցնի եւ կմաշեցնի շարժումը։ Չէ, գործուն քայլերը հենց ցանկացած հանրահավաք ամենագործուն քայլն է։ Այդ գաղափարի քննարկումը ամենագործուն քայլը։ Քաղաքականությունը դա խոսքի արվեստն է, մտքի արվեստն է, այսինքն նախ միտք, այդ միտքը ձևակերպված խոսքի ձևով, հետո արդեն ընտրություններից հետո այդ խոսքը պիտի դառնա գործ։ Սա է հարց։ Հիմա եթե ուզում են գործուն, այսինքն գործ առումով, ուրեմն եկեք ընտրություններին մասնակցեք, ցայն տվեք ազգային ժողովրդավարական բևեռին, հետո էլ ասեք մենք ձեզ տվել ենք քվե, մենք ձեզ տվել ենք իշխանություն, պահանջում ենք, թե չէ պահանջել որ, այսինքն նորից եմ կրկնում, որ ընդդիմությունը ինչ անի, այսինքն ընդդիմությունը կարող է ծրագրերով հանդես գալ։ Օրինակի համար մենք սկզբից խոսեցինք իմ այցի մասին Միացյալ Նահանգներ, կարող է հանդես գալ Միացյալ Նահանգների հետ ավելի սերտ հարաբերություններ։ Եթե ժողովուրդը գտնում է, որ ավելի լավ ալնել Միացյալ Նահանգների դաշնակցի նման եւ տեսնել ոնց են ապրում, այսինքն ավելի լավ ալնել Հարավային Կորեա, քան Հյուսիսային Կորեա։ Ուրեմն եթե դուք ուզում եք Հյուսիսային Կորեա, ուրեմն ընտրում եք Նիկոլին եւ 17 գումար։ Եթե ուզում եք Հարավային Կորեա, ուրեմն ընտրում եք մեզ։ Այսինքն, պարոն Պապյան, ստացվում է ՊՎՌ-ը մտնելու է ներկաների, նախկինների Կրեմլի մշակած այդ խաղի մեջ, որովհետեւ խաղի մեջ չէ, այդ խաղը փոփոխողի դերակատարությունը պետք է։ Հենց իրանք ուզում են, որ այդ խաղը ընթանա միմիայն իրենց գծած սցենարով։ Մարտի 20-ին Ժիրայր Սեֆիլյանը հայտարարեց, որ քայլեր են ձեռնարկվելու, որպեսզի
հունիսի 20-ին նախատեսված այդ իշխանությունների պլանները կյանքի չկոչվեն։ Իսկ դուք նշում եք, որ ժողովուրդը պետք է գնա քվեարկի ազգային ժողովրդավարական։ Այո, բայց պլանները կյանքի չկոչվեն, եթե ինքը քվեարկում է պլանավորված է, որպեսզի իշխանություն պիտի վերարտադրվի։ Իսկ եթե ժողովուրդը գնում է քվեարկում ազգային ժողովրդական բևեռին, ուրեմն ինքը խոչընդոտում է այդ բաների կյանքի կոչվող պլանների իրական։ Որ բևեռը կհամախմբի ժողովրդին մինչև հունիսի 20-ը եւ կվիժեցնի իշխանությունների ներկա նախկինների ծրագրերը։ Չեք այդ վիճեցման ձևերից մեկը ընտրություններն է, բայց եթե խոսքը գնում է, այսինքն բազմահազար հանրահավաքների մասին, դա եւս, այսինքն կանխատեսելի է, բայց ցավոք սրտի փորձը ցույց է տալիս, որ նորից եմ կրկնում, ժողովուրդը նախընտրում այ հիմա էլ մեզ նայեն, ասենք բազմոցով նայեն եւ այդ ձև հարցեր տան, որ մի բան արեք, փոխեք, ասենք իրանց թվում է, իրանք մեզ շփոթում են, նորից եմ կրկնում, իրանց վարձու աշխատողների հետ, եղբայրներ եւ քույրեր, ձեր վարձու աշխատողը իշխանությունն է, դուք իրանց վճարում եք, դուք մեզ չեք վճարում, մենք ձեզ լավություն ենք անում, մենք այսօր եկել ենք լավություն ենք անում ձեզ, ուզում ենք ձեր կյանքը բարելավենք։ Հիմա ուզում եք որ մենք կարողանանք այդ կյանքը բարելավենք, տվեք այդ հնարավորությունը, չեք ուզում, ուրեմն գնացեք պահանջեք նրանցից, ում որ ընտրել եք, ում որ աշխատավարձ եք տալիս եւ պաշտոն եք տվել։ Շնորհակալ եմ պարոն Պապյան, այս հարցազրույցի համար, ասուլիսի համար։ Այսքանը շնորհակալություն նաև մեզ հետևողներին։ Ես հիշեցնեմ, որ առաջիկայում այստեղ Ազատության հրապարակում կկայանա նաև Բևեռի խորհրդի մյուս անդամների մամուլի ասուլիսները, որոնց մասին մենք ձեզ լրացուցիչ կտեղեկացնենք։ Ցտեսություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։ Հարգելի հայրենակիցներ, մենք շարունակում ենք մեր բացօթյա ասուլիսների շարքը Ազատության հրապարակից։ Այսօր ապրիլի 2-ն է եւ հավանաբար բոլորդ գիտեք, որ մենք շատ ծանր կորուստներ ունեցանք Արցախի լեգենդար հերոս Արկադի Տեր Թադևոսյանը, որը Շուշիի ազատագրման հերոսներից էր եւ հայկական բանակի կազմավորման ռահվիրաներից, ինչպես նաեւ մաստեր Կարո Քեբաբջյանը, որը Սփյուռքի նվիրյալներից էր, իրենք երկուսն էլ նվիրյալ մարդ լինելով տարբեր ձևով իրենց նպաստն են բերել մեր այս նոր ինքնության վերջի շրջանի 30 տարիների իրենց ներդրումը անգնահատել է։ Իհարկե այսօր թվում է թե մենք սքո խոսքեր պետք է ասենք, բայց ես այսօր կուզենայի ոչ թե այդպես մոտենալ, այլ ասել, որ լավագույն մոտեցումը իրենց հիշատակի նկատմամբ պետք է լինի հենց Շուշիի եւ Արցախի վերազատագրումը եւ Հայաստանի միավորումը։ Սա է իրենց կյանքի նպատակը եղել, երկուսը տարբեր ձևերով են արել, մեկը մարտադաշտում, մյուսը Սփյուռքի օգնությունը կազմակերպելու, ինչպես նաև երիտասարդների ուրեմն մարտարվեստը զարգացնելու իմաստով անգնահատելի ավանդ են ունեցել։ Ահա այս ուրեմն ֆոնին մենք պետք է հիշենք նաև ապրիլ 2-ի մի ուրի եւս երկու խորհուրդ մեր վերջի ուրեմն 16 թվականի 2016 թվականի ապրիլյան պատերազմի փաստորեն օրն է, բայց նաև շատ կարևոր մի ուրիշ խորհուրդ կա այսօրվա մեջ։ Այսօր ուղիղ 100 տարի առաջ 1921 թվականին ուրեմն Երևանը վերջնականապես օկուպացվեց եւ մեր երկու կարևորագույն ուրեմն ապստամբություններից, որ կարող եմ նշել, մեկը Մուսալերան այդ 40 օրերը շատ լավ գիտեն բոլորը, բայց Հայաստանի առաջի հանրապետության ուրեմն անկումից հետո նորից ապստամբություն եղավ փետրվար ամսին եւ էլի մոտարապես 40 օր մի ուրիշ հերոսամարտ կար, Հայաստանը Պաստորեն առաջի հանրապետությունը վերանվաճեց այն իրավունքները, որոնք որ մեզնից խլելու էին, Սյունիքը պիտի խլեին եւ նաեւ այդ դիմադրության շնորհիվ էր, որ Լեռնա Հայաստանը
շարունակվեց մինչև ամառ եւ մենք եւս մի քանի ամիս մեր անկախությունը երկարաձգեցինք, բայց ամենակարևորը, որ շատ մարդիկ ասում են, արդյունքում ինչ եղավ։ Մենք նորից կորցրեցինք ամեն ինչ եւ թուրք ռուսական բոլշևիկա քեմալական ակցիանի մեջ հայտնվեցինք եւ մարդիկ համեմատում են այսօրվա հետ, ասում են, որ նույն ակցիանն է, նույն անհուսությունը։ Ես ուզում եմ ամենամեծ դասը վերհիշել այսօրվա խորհրդի, դա այն է, որ եթե չլիներ այդ դիմադրությունը, մենք չէինք ունենա խորհրդային տարիների 70 տարվա խորհրդային Հայաստանի կարգավիճակը։ Մենք կլինեինք մի ինքնավար լավագույն դեպքում Մարս, Վրաստանի կամ Ադրբեջանի կազմում եւ երբևիցե հնարավորություն չէինք ունենալու ստանալու այն միջազգային իրավունքի սուբյեկտի ստատուսը, որը դրանից 70 տարի հետո մենք կարելի ասել շատ փոքր ցնցումներով այնուամենայնիվ ստացանք։ Եվ կլինեինք Չեչնիայի նման մի վիճակում կամ Աբխազիայի, բայց ինչպես գիտեք, այդ հերոսական դիմադրության շնորհիվ էր, որ այդ ամիսներին, որ երբ որ վճռվում էր համաշխարհային տարբեր մայրաքաղաքներում տարածաշրջանի ճակատագիրը, հայերը դիմադրելով, ատամներով պահանջեցին իրենց Սյունիքը, Զանգեզուրը եւ մենք կարողացանք ի վերջո այդ կարգավիճակը նվաճել։ Սա այսօրվա խորհուրդներն են եւ այս փոքր ներածությունից հետո խոսքը կխնդրեի, որ վերցներ Վահեն։ Այո, ես ցանկանում եմ ավելացնել պարոն Չուգազյանի ասացին այն, որ ռուսները եւ թուրքերը չգիտեմ, դա սնահավատության հետևանք է թե ինչ, սակայն իրենց հանցավոր համագործակցության ընթացքում միշտ աշխատել են իրենց քայլերը այսպես նշանավորել ինչ որ նախկինում կատարված նման քայլի օրվա խորհրդի հետ դրան վկա այն է որ 44 օրյա պատերազմը Պուտինը եւ Էրդողանը սկսեցին սեպտեմբերի 27-ին ճիշտ այն օրը երբ դրանից 100 տարի առաջ սկսվեց քեմալական զորքի հարձակումը Հայաստանի վրա եւ սա պատահական չէ, սրանք պատահական զուգադիպություններ չեն, այս ամսաթվերի համընկումով նրանք կարծես մեկ մեսեջ են ուղարկում, որ դրանք իրենց դավադիր համատեղ քաղաքականության 100 տարվա քաղաքականության հերթական եւ շարունակական քայլեր են եւ նրանք ամեն այդպիսի քայլով վերահաստատում են իրենց հավատարմությունը այդ դաշինքին, որը կնքվեց Լենինի եւ Քեմալի օրոք եւ որը մինչ այժմ շարունակվում է Պուտինի եւ Էրդողանի օրոք։ Սակայն, ինչպես պարոն Չուգազյանը ասաց, մենք պիտի դրանից չվհատվենք, հակառակը, եթե հետևում ենք աշխարհաքաղաքական զարգացումներին, պիտի տեսնենք, որ ի տարբերություն 100 տարի առաջվա տեղի ունեցող դեպքերի, այժմ վիճակը լրիվ այլ է, Ռուսաստանը ոչ թե գալիս է, այլ գնում է, ոչ թե ուժեղացող երկիր է, այլ թուլացող երկիր է, Արևմուտքը վերադառնում է, ԱՄՆ-ն վերադառնում է, այսօրվա ԱՄՆ-ն դա Վիլսոնյան ԱՄՆ-ն չէ, դա աշխարհի միակ գերտերությունն է եւ ԱՄՆ-ի շահերը այսօր համընկնում են մեր հայկական շահերի հետ եւ Ֆրանսիայի շահերը եւ շատ ուրիշ երկրների, այնպես որ մեր ճիշտ դիրքավորման դեպքում մենք ճիշտ արտաքին եւ անվտանգային քաղաքականության վարելու դեպքում առանց գետ 1 կրակոցի կվերադարձնենք շատ ու շատ կորցրած տարածքներ։ Իսկ ինչ վերաբերում է կյանքերի, իհարկե դրանք անդառնալի են, սակայն մենք մեր քաղաքականությամբ կիմաստավորենք այդ տղաների արյունը։ Այն մարդիկ, ովքեր դիմադրում են, նրանք փոքր թիվ չեն կազմում եւ գնալով այդ մարդկանց թիվը մեծանում է։ Ուրիշ հարց, որ ցանկալի կլիներ ավելի արագ մեծանար այդ մարդկանց թիվը, որոնք գիտակցեին, որ սպասելով ինչ որ մի իրադարձության չի լինելու մեր փրկությունը, այլ մեր փրկությունը հենց մեր մտադրության մեջ է դիմադրելու հենց։ Ես հատուկ ուզում եմ ընդգծել սա, որ
մեր որոշումների հենց որոշում կայացնելու ամեն մի քաղաքացու հպատակի մասին չի խոսքը, հպատակների մասին չի, մեզ հետաքրքրում են քաղաքացիները, որոնք գիտակցում են իրենց ազատ կամքի կարևորությունը եւ ընդամենը հետաձգում են իրենց որոշումները։ Մենք միայն այդ մարդկանց այսօր դիմում ենք այդ մարդկանց, որոնց գիտակցությունը բարձր է եւ այդ բարձր գիտակցության մարդկանց միավորումն է, որ ի վերջո ստեղծելու է այն միջուկը, որը կձգի մնացած տատանվողներին, որոնք միգուցե այս կամ այն պատճառով կյանքի կենցաղային հոգսերից ելնելով եւ այլն չեն կարողացել ուրեմն ազատվել այդ կյանքի բեռից։ Մեզ հետաքրքրում են այդ մարդիկ, որոնք որոշում կկայացնեն, որովհետեւ այդ որոշումից կախված Աստծո նախախնամությունը դրանից է կախված լինում։ Մենք պիտի հասկանանք, որ այդ համարձակությունից է ծնվելու ամեն ինչը, այն հոսքերը, որոնք անտեսանելի հոսքեր են առաջանալու մեր շուրջը, մեր որոշումից է կախված լինելու։ Մենք պիտի ցույց տանք, որ որոշել ենք, այո, որոշել ենք մեր ազատությունը, մեր արժանապատվությունը, մեր բարգավաճումը հետագա մեր ձեռքերը վերցնել։ Եվ դրանից կախված եւ նյութական հնարավորությունները կբացվեն աշխարհում եւ հայտնվեն են դաշնակիցները, որոնք իրապես շահերով համընկնում են մեր հետ եւ ոչ թե ուղղակի թղթի վրա դաշնակիցներ են, բայց թշնամուց ավելի բացասական, դավադրական դեր են կատարում եւ բացահայտ է դա արդեն։ Ուրեմն ամեն ինչ տեսանելի է, բացահայտ է, մարդիկ ուղղակի սպասում են, շատերը դեռ սպասողական վիճակում են։ Ես ընդամենը իմ խոսքը ուղղում եմ իրենց, որոշում կայացրեք եւ կտեսնեք, թե ինչպես է փոխվում իրադարձությունները ձեր կյանքում, մեր կյանքում, բոլորիս կյանքում։ Համարձակությունից է ծնվում հաջողությունը։ Առանց համարձակության հանճար չի լինում։ Ինչքան էլ տաղանդավոր լինենք, մենք պիտի հավատանք մեր հանճարեղությանը, մեր ազգի, որովհետեւ մենք դուրս ենք եկել բազմաթիվ պատմական ակցիաներից։ Եթե պատմությանը ով որ ծանոթ է, գիտի, որ մեր ժողովուրդը պարբերաբար ակցիաների մեջ է եղել եւ ինչ որ հրաշքով մենք մնացել ենք, իսկ այդ կայսրություններից հետ կանգամ չկա։ Հիմա էլ է նույնը լինելու։ Կայսրությունները այսօր կայսրությունների ժամանակը չի։ Այսօր փոխվել է աշխարհը, բազմաթիվ հնարավորություններ են բացել եւ նաեւ այդ ակցիանի իմաստով շատ ճիշտ նշվեց այստեղ, որ 100 տարի առաջվա վիճակը չի, այստեղ երկու ինչ որ պետություններ չեն, որ մեր ճակատագիրը որոշում են։ Ավելին, այդ երկու ուրեմն դավադիր, խավարամիտ, ես կասեմ, ռեժիմներ ունեցող պետությունները այսօր ամբողջ քաղաքակիրթ աշխարհի կողմից կրկնակի զսպման քաղաքականություն է վարվում երկուսի նկատմամբ էլ, տարբեր ձևերով, բայց երկուսի նկատմամբ էլ հայտարարված է զսպման քաղաքականություն եւ աշխարհի հզորների կողմից այսօրվա։ Մենք որպես ժողովուրդ մեր գիտակցությունով, մեր կամքով, մեր համարձակությամբ պիտի կարողանանք որոշում կայացնել այս ճակատագրական պահին, լսելով մեր սրտին նախ եւ առաջ, ոչ միայն մեր բանականությունը իհարկե պետք է լինի, բայց բանականությունը արդեն բացահայտ ցույց է տալիս մեզ ով է մեր թշնամին եւ ուրեմն դրանից պետք է մի դաս առնել այս վերջի ճակատամարտից, որը պատերազմը չէր, այլ ճակատամարտ էր ընդամենը։ Մենք կարևորագույն դասը պետք է անենք, որ ովքեր են մեր թշնամիները եւ ովքեր են մեր թշնամու թշնամիները, որովհետեւ մեր դաշնակիցներ միայն այդպես կարող են կընտրել շահերով։ Ես կառաջարկեի նայել Հայաստանի շահի դիտանկյունից։ Մենք ոչ թե ասում ենք, թե ում հետ մենք պիտի լինենք, այլ մենք ասում ենք, որ մենք պիտի շարժվենք ըստ մեր շահերի։ Հիմա մեր շահը այսօր միանշանակ թելադրում է ակտիվ քայլեր ձեռնարկել հօգուտ արևմուտքի, փոխել մեր անվտանգային եւ արտաքին վեկտորը հօգուտ արևմուտքի եւ ոչ թե այն պատճառով, որ մենք ուզում ենք ռուսական սապոգը կամ թուրքական յաթաղանը փոխել արևմտյան հպատակությամբ կամ վասալությամբ, ոչ եւ ամենևին ոչ։ Մենք ուզում ենք հավասար իրավահավասար հարաբերություններ ունենանք այն երկրների հետ, ում շահերը համընկնում են մեր շահերի։ Ուրեմն դժվար չէ հասկանալ, որ
Ռուսաստանի շահերը համընկնում են Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերի հետ։ Սա պարզ ճշմարտություն է, որը որ եթե այսքանից հետո կա որևէ մեկը, որ չի հասկանում, դա նշանակում է, որ նրանք կամ մոլորյալ են կամ ինչ ասեմ, քաղաքականապես տհաս են։ Միանշանակ է նաև այն, որ Պուտինյան Ռուսաստանը այսօր խորտակվող նավ է։ Այսօր արևմուտքը եւ հենց ինքը Ռուսաստանը խոսում է սառը պատերազմ երկուսի մասին։ Եթե սառը պատերազմ, առաջի սառը պատերազմի արդյունքում տնտեսապես, ռազմական առումով շատ ավելի հզոր Խորհրդային Միությունը պարտվեց, ապա այսօրվա Պուտինյան Ռուսաստանը որևէ շանսեր չունի այդ պատերազմից հաղթած դուրս գալու։ Իսկ դա նշանակում է, որ Պուտինյան Ռուսաստանը դա խորտակվող նավ է եւ մոտակա ամիսների ընթացքում մենք կտեսնենք Պուտինյան ռեժիմի տապալումը եւ Ռուսաստանը կթևակողի շատ դժվար ամիսների, տարիների մի ժամանակաշրջան, եթե մենք ուզում ենք Ռուսաստանի հետ միասին խորտակվել եւ ենթարկվել այդ դժվարությունների, ծանրագույն ուրեմն պիտի կարճած մնանք այդ ռեժիմին, որը որ մեզ թուլանալու հետևանքով հեռանալով Կովկասից հանձնում է Թուրքիային, մի այլ խավարամիտ ռեժիմին, Էրդողանի եւ Ալիևի ռեժիմին։ Ուրեմն այլընտրանքը մեկն է, դա թեքվել վերջապես դեպի քաղաքակիրթ աշխարհ, դեպի արևմուտք եւ մեր վճռական քայլերով ցույց տալ, որ մենք ընտրում ենք այդ ճանապարհը։ Ինչպես պարոն Չուգազյանը ասեց, ցույց տալու միակ ճանապարհը դա փողոցն է եւ այսօր Հայաստանի ապագան որոշվում է Երևանի փողոցներում։ Տանը նստելով, նույնիսկ Facebook-ում հետևելով, ուղիղ եթերին հետևելով, լայքեր եւ կոմենտներ գրելով մենք որևէ օգուտ չենք բերի։ Արևմտյան երկրները շատ լավ տեսնում են եւ հետևում են մեր ներքաղաքական զարգացումներին եւ միակ ելքը նրանց միակ ճանապարհը նրանց ցույց տալու, որ հայ ժողովուրդը կայացրել է իր որոշումը ապագաղութանալու եւ դառնալու քաղաքակիրթ աշխարհին դաշնակից երկիր, դա լինել այստեղ։ Դրա վառ օրինակն է Բելարուսի դեպքերը, երբ որ անցած տարի Բելարուսի ժողովուրդը իր բազմահազարանոց ցույցերով արևմուտքին ցույց տվեց, որ նրանք ցանկանում են տապալել Լուկաշենկոյի բռնատիրական ռեժիմը եւ այսօր Բելարուսը վայելում է արևմուտքի սատարումը։ Նույնը կարելի ասել Ուկրաինայի եւ Վրաստանի մասին։ Միայն լինելով փողոցներում, միայն բազմահազարանոց ցույցերով մենք մեր ժողովրդի ձայնը լսելի եւ հասանելի կդարձնենք արևմուտքին, արևմտյան երկրներին, ԱՄՆ-ին, Ֆրանսիային, որոնք կտեսնեն, որ հայ ժողովուրդը այլևս չի ցանկանում մնալ ռուս-թուրքական ակցիանի մեջ։ Սա է, ուրիշ տարբերակ չկա։ Որպեսի ինչ? Որպեսի քայլերի դիմել։ Ուրեմն ես ասեմ, բևեռ քայլերի դիմել է եւ նոր քայլերի էլ կդիմի, այնպես որ այստեղ հարցը այն չի, որ մենք սպասում ենք ինչ որ բանի։ Մենք մեր ուժերի ներածին չափով անելու ենք ամեն ինչ։ Ես ուզում եմ ուղղակի մեր ժողովրդին հիշեցնել, որ իր տարբեր ուրեմն նախկին եւ ներկա իշխանավորներ անընդհատ հարցը փորձում են ներկայացնել որպես չարիքի փոքրագույնը ընտրելու ուրեմն իբրև թե իմաստությունը։ Սա ամենածանր ուրեմն հարվածն է հենց մեջքից, որ մեր ժողովուրդը հիմա ստանում է, երբ որ ինքնավստահությունը կոտրում են ժողովրդի, արդեն իսկ պատերազմը մեծ արհավիք գործեց այդ ինքնավստահության առումով, բայց հիմա ներսից են փորձում այդ շարունակել հոգեբանական պատերազմով եւ ես հատուկ ուզում եմ ընդգծել Լևոն Տեր-Պետրոսյանի երեկվա փաստորեն ելույթը, որ այսինքն հոդված կարելի է ասել, որտեղ ինքը նորից պնդում է, որ արևմուտքը այստեղ որևիցե շահեր չունի եւ այո, միայն շահերով հաշվարկված մենք պետք է կարողանանք հասկանալ, որ բոլոր բանալիները Ռուսաստանի ձեռքում են։ Սա, գիտեք ինչ, ինձ հիշեցնում է չարի վերջի մեր հեքիաթը, որտեղ
նորից գալիս են, աղվեսը գալիս է եւ ասում է այս սարնիմն է, ուրեմն մի հատ էլ ձակցի եւ այդ հիմար կկուն անընդհատ լսում է ուրեմն այդ աղվեսի բարբաջանքները, որովհետեւ մենք այսօր պիտի հասկանանք, որ աշխարհում ուրիշ տարբեր կենթանիներ կան, տարբեր ուժեր կան եւ այդ ուժերի մեջ մենք պարտավոր չենք մտածել, որ հատկապես երբ որ մեր ժողովրդին ներկայացում է, որ ՆԱՏՕ-ն այստեղ հետաքրքրություններ չունի։ Ժողովուրդ, եկեք հասկանանք, Թուրքիան ՆԱՏՕ-ի երկիր լինելով մտել է արդեն իսկ տարածաշրջան։ Ռուսաստանը նահանջել է։ Ինչի մասին է խոսքը։ Ռուսաստանը թույլ չի տա ՆԱՏՕ-ի մուտքը։ Ռուսաստանը արդեն թույլ է տվել ՆԱՏՕ-ի երկիր Թուրքիային։ Այսինքն ՆԱՏՕ-ով պետք չի բախեցնել ժողովրդին, որ հեսա կացինը բերեմ, ծառդ կտրեմ, այդպես չի։ ՆԱՏՕ-ի ներսում մեծ հակասություններ կան եւ այդ հակասություններից պետք է հայ ժողովուրդը օգտվի։ Այո, այսօր կան լուրջ հակասություններ Թուրքիայի եւ իր դաշնակիցների միջեւ ՆԱՏՕ-ի եւ նաեւ Ռուսաստանի եւ Արևմուտքի միջեւ։ Մեր ասածը այն չի, որ այս սառը պատերազմը տաք պատերազմի վերածենք։ Մեր ասածը հետեւյալն է, որ մեր ժողովուրդը պիտի ինքը կարողանա կազմակերպված իր դրոշը բարձրացնել, եթե մենք մեր դրոշը չբարձրացնենք եւ տեսանելի չդարձնենք, ինչպես որ Մուսա լեռում դրոշ էին բարձրացրել, չէ, որով տեսանելի դարձան։ Թե չէ ոչ մի նավ չէր մոտենա Մուսա լեռցիներին։ Իրենք դիմադրում էին եւ դրոշ էին բարձրացրել։ Մեր ասածը այն չի միայն դրոշ բարձրացնենք։ Մեր ասածը այն է, որ դիմադրել է պետք, չվախենալ եւ դիմադրել է պետք։ Այդ դիմադրության ժամանակ դրոշը բարձրացնելով քեզ նկատում են, բայց եթե դու չես դիմադրում, ոչ մի նավ չի մոտենա քեզ, ոչ մի նավ չի մոտենա։ Անկամ գիտեք ինչ, այդ պատմությունը շատ կարևոր է, այդ նավը, որ մոտեցել է, նավերը, 5 նավերը, որոնք մոտեցել են Մուսա լեռանը, ֆրանսիական առաջի համաշխարհային պատերազմում, իրենց արգելված է եղել մոտենալ, որովհետև ամբողջ ուրեմն կարող էին պայթել ականների վրա, իրենք արգելված էր, բայց այդ նավապետը տեղում որոշում է կայացրել տեսնելով դրոշը, որ դրոշ կա, դիմադրություն կա։ Դրա համար եկեք չթերագնահատենք դրոշի կարևորությունը։ Մեզ մեղադրում են, ասում են դուք հիմա ուզում եք հանձնվում եք Արևմուտքին կամ Միացյալ Նահանգներին։ Մենք այդպես չենք ասում, մենք ասում ենք մենք դրոշ ենք բարձրացնում, որտեղ ցույց ենք տալիս մեր քաղաքակրթական պատկանելությունը, որպես եվրոպական քաղաքակրթության ակունք։ Այդ արժեքները, որոնց հիմա այսօրվա Թուրքիան եւ այսօրվա Ռուսաստանը, այդ խավարամիտ ռեժիմները, որոնք Այա Սոֆիան վերածում են մսկիթի, որոնք հակադրվում են ամբողջ ժողովրդավարության ավանդույթներին աշխարհի, մենք այդ քաղաքակրթությունը մեր համար չի, մենք երբեք չենք կարող այդտեղ շարունակել գոյատևել որպես ինքնուրույն ինքնություն։ Եվ մենք կամ պիտի ձուլվենք այս կամ այն ձևով, կամ վերածվենք մի հատ թանգարանային նմուշի ռեզերվացիայի, ինչպես հնդկացիների ռեզերվացիան էր, եւ գոհլի, մեզ ասում են գոհ եղեք, որ դուք որպես էթնոս կպահպանվեք։ Մենք այդ ժողովուրդը չենք, մենք քաղաքակրթության հիմնադիր ժողովուրդներից ենք։ Եվ այդ քաղաքակրթությունը չի վերածել աշխարհի երեսից։ Դրա համար այդ դրոշը պետք է բարձրացնել, իհարկե դիմադրություն ցույց տալով տեղում։ Մենք չպետք է սպասենք, որ նավերը մեզ մոտենան, որպեսզի դիմադրենք։ Շատերը սպասում են, ասում են թող իրենք նավերը մոտենան, մենք այդ ժամանակ կդիմադրենք, այդպես չի լինում։ Նախ դուրս են գալի դիմադրում են, դրոշն են բարձրացնում, հետո իրենց մոտենում են։ Առանց դրա չի լինի։ Ուրեմն ես ավելացնեմ, Լևոն Տեր-Պետրոսյանը Հայաստանի ժամանակակից պատմության չարիքներից մեկն է եւ գլխավորն է։ Լևոն Տեր-Պետրոսյանը կանգնած է եղել Հայաստանի մերօրյա ժամանակակից պատմության նորանկախ Հայաստանի գաղութացման ակունքներում։ Լևոն Տեր-Պետրոսյանը ներկա քրյա օլիգարխիկ գաղութացնող համակարգի կնքահայրն է։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանի երեկվա հոդվածը ոչ այնինչ է, եթե ոչ մետրոպոլիայի պատվերով կատարված եւ մետրոպոլիայի մահվան նախորերին կատարված ճարահատյալ այսպես վերջին ճիչը
որով նա փորձում է վերջին անգամ իր ծառայությունները մատուցել Կրեմլին, Հայաստանը թողնելով Ռուսաստանի այդ բերանի մեջ։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, Պուտինյան Ռուսաստանը հաշված ամիսների ընթացքում գահավիժելու է։ Եթե որևէ մեկը դրանում կասկած ունի, թող հիշի 1991 թվականի Գեկաչեպեի դեպքերը։ Ոչ մեկ չէր կարող կանխատեսել նման զարգացումներ, սակայն մեկ գեղեցիկ օր մենք զարթնեցինք եւ տեսանք, որ մի ամբողջ կայսրություն խորհրդային միության այդ չարիքի կայսրությունը փլուզվել է։ Նույն ճակատագիրը սպասվում է այսօրվա Պուտինյան Ռուսաստանին։ Բայդենի վերջի հարցազրույցում արված հայտարարությունները դրա հետևանքն են, դրա նախանշաններն են։ Արևմուտքը դատավճիռ է կայացրել այլևս Պուտինյան Ռուսաստանի հանդեպ։ Եթե մենք ուզում ենք այդ խորտակվող նավի վրա մնալ եւ այդ նավի հետ միասին խորտակվել, եթե կան որոշ մարդիկ, որոնց համար Հայաստանի ճակատագիրը պիտի այդպիսին լինի, ապա կարծում եմ, որ ժողովրդի ողջամիտ հատվածը, մտածող հատվածը դա թույլ չի տա եւ ազգային ժողովրդավարական բևեռը դա թույլ չի տա։ Այլևս Հայաստանը ապագաղութանալու ինքնիշխան ազգային պետության վերածվելու այլընտրանք չունի եւ միակ ելքը դա է։ Պատմության անիվը անկասելի է եւ ով ինչ թող ուզում է ասի դեմքի խելոք արտահայտությամբ առաջին նախագահը, թե երկրորդ նախագահը, թե երրորդ նախագահը, թե ներկա վարչապետի աթոռը զբաղեցնող մարդը, որը ապրիլի 7-ին պատրաստվում է հանդիպել Վլադիմիր Պուտինի հետ, պատմության անիվը անկասելի է։ Այսօր մենք տեսնում ենք, որ սրվել է վիճակը Դոնբասում, Պենտագոնում եւ ՆԱՏՕ-ում խոսում են հնարավոր լայնածավալ հարցակման մասին, օր-օրի վիճակ է փոխվում։ Մենք այսօր տեսնում ենք, թե ինչպես են սրվել հարաբերությունները ԱՄՆ-ի եւ Թուրքիայի միջև։ Ես կուզենայի այսպես հռետորական հարց տալ բոլոր նրանց, ովքեր դեռ պատրանքներ ունեն այս հարցում։ Իրենց կարծիքով Թուրքիան ավելի շատ դաշնակցում է ՆԱՏՕ-ի իրեն դաշնակից համարվող Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի հետ, թե Ռուսաստանի հետ։ Պատասխանը ըստ իս ակնհայտ է, որ այսօրվա Թուրքիան շատ ավելի սերտ դաշնակից է Պուտինյան Ռուսաստանի, քան ՆԱՏՕ-ի իր այսպես կոչված դաշնակիցների հետ։ Եվ դա նկատում են ՆԱՏՕ-ում եւ Մակրոնի վերջին հայտարարությունը առայն, որ ՆԱՏՕ-ն պիտի վերանայի Թուրքիայի դերը ՆԱՏՕ-ում դրա վկայությունն են։ Չպիտի մոռանանք ԱՄՆ-ի նոր այս ադմինիստրացիայի Ջո Բայդենի արած հայտարարությունները Թուրքիայի վերաբերյալ։ Մինչ այժմ Ջո Բայդենը հեռախոսազրույց չի ունեցել Էրդողանի հետ։ Սպիտակ տան խոսնակը խոսում է ցեղասպանության ճանաչման մասին։ Սրանք պատահական բաներ չեն, սրանք խոսում են խորը աշխարհաքաղաքական փոփոխությունների մասին եւ միայն կույրը կամ տհասը, տգետը կամ դավաճանը, որը այս ամեն ինչը տեսնելով, սակայն վարում է Հայաստանի գաղութացման շարունակման քաղաքականություն, կարող է սա չնկատել եւ շարունակել պնդել, որ Անդրկովկասի տերուտիրականը Ռուսաստանն է, Անդրկովկասի բանալին Ռուսաստանի ձեռքերում է։ Ոչ եւ կրկին անգամ ոչ։ Ռուսաստանը թուլանում է եւ հեռանում է Անդրկովկասին, Հայաստանը հանձնելով եւ թողելով Թուրքիայի քմահաճույքին եւ ազգային ժողովրդավարական բևեռը հենվելով ժողովրդի մտածող, գիտակից, արժանապատիվ զանգվածի վրա թույլ չի տա դեպքերի այդպիսի զարգացում։ Ինչ է կարծում, մինչև դիմադրական պայքարի ընթացքը ինչ է ցույց տալիս, արդյոք մինչև հունիսի 20-ը բևեռին կհաջողվի ժողովրդին մոբիլիզացնել եւ չեղարկել իշխանությունների, գործող իշխանությունների պլանները, ի նկատի ունեմ արտահերթ ընտրություններ անցկացնելը։ Եվ հաջորդ հարցս, պարոն Չուքազյան, դուք ամսի 20-ի հանրահավաքի ժամանակ հայտարարեցիք, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո ապրիլին նախատեսված պետք է ժողովրդի ճնշմամբ ժողովրդի թեկնածուն դառնա վարչապետ։
Այսօր Ժիրայր Սեֆիլյանը Նոյան Տապանին տված հարցազրույցում կարևորում էր ոչ թե մեկ անձի թերը, այլ առաջնորդող խմբի թերը։ Ի վերջո ԲՎՌ-ը ինչպես է պատկերացնում այս հարցի լուծումը։ Նախ սկսենք նրանից, որ այդ ընտրությունների լինել չլինելու հարցը դեռևս հայտարարությամբ չի որոշվում, որովհետև հայտարարությունները բազմիցս անգամ հայտարարված այդ ներկա իշխանությունների կողմից մենք տեսել ենք 180 աշյանի փոփոխություններ, այնպես որ այսօր դեռ վաղ է ասել, որ այդ ընտրությունները անպայման որոշված կայանալու են, թե ոչ։ Սկսենք դրանից։ Անկախ նրանից, թե ինչպես կընթանան դեպքերը նախընտրական, հետընտրական, մինչընտրական, մենք որպես ազգային ժողովրդավարական բևեռ բոլոր տեսակի սցենարներին պատրաստ ենք։ Մենք բոլոր սցենարներով ունենք մեր քայլերը եւ ուրեմն սակայն մեր կողմից մենք հայտարարել ենք եւ շարունակում ենք այդ մտքին մնալ, որ այո, օգտագործելով ինչպես որ 18 թվականին հրաժարականից հետո ժամանակը օգտագործվեց եւ փաստորեն ժողովրդի ճնշմամբ փոփոխություն եղավ, նույն կերպ մենք պետք է փորձենք այդ նույն ժողովրդի ճնշմամբ այդ հրաժարականի ժամանակ ստիպել, որպեսզի ժողովրդի ընտրյալը դառնա վարչապետ։ Սա մեր այս հայտարարված այս մոտակա շրջանի նպատակն է։ Նորից եմ ասում, դեպքերը եւ միջազգային դեպքերը եւ ներքաղաքական զարգացումները շատ այսպես կանխատեսելը շատ դժվար է, բայց լավագույն կանխատեսումը սեփական ճակատագրի ստեղծումն է, ոչ թե սպասումը։ Դրա համար ենք մենք նորից եւ նորից կոչ անում մեր ժողովրդին, որ մի սպասեք ձեր ճակատագրին, այլ կերտեք ձեր ճակատագիրը, դուրս եկեք փողոց, արտահայտվեք, որովհետեւ այստեղ այն քանակների հարցը չի միայն, այլ երևալու հարցն է, որ դու դրոշը բարձրացրել ես արդեն, մտադրվել ես ու որոշել ես։ Սա մենք պետք է հասկանանք։ Սա շատ կարևոր տարբերություն է ստեղծում մեր հոգեբանական, վճռականության եւ անելիքների առումով։ Հիմա ինչ վերաբերվում է առաջնորդի գաղափարին, շատերը նորից այդ հիմար խոսքն են ասում, բա եթե սա Նիկոլը չլինի, բա ով լինի։ Բա այդպես նույն այդպես մտածող մարդիկ 18 թվականին ասում էին, բա Սերժը չլինի, ով լինի։ Նիկոլ Փաշինյանը 18 թվականի հունվարին ինքը դեռ նույն Նիկոլը չէր։ Ինքը երբ որ դուրս էր գալի փողոց, 1000 հոգի մարդ էր հավաքում իր հետևից։ Դա 18 թվականի հունվարն էր։ Ես ուզում եմ հիշեցնել։ Ընդամենը 3 ամիս հետո հանկարծ ամբողջ ժողովուրդը փոփոխություն եղավ։ Էնպես որ եկեք դատենք ոչ թե անհատ կա չկա, այլ իրավիճակը ստեղծել։ Այո, այստեղ շատ կարևոր է, որ մենք ոչ թե կախված լինենք մեկ անձից, ինչպես որ մենք կախման մեջ ընկանք այդ 18 թվականին մի անձից, այլ այստեղ համակարգային փոփոխության խնդիր կա, ոչ միայն մերժել Նիկոլին, ինչպես ասում էր ինքը մերժել Սերժին, դա քիչ է, դա անհրաժեշտ պայման է, բայց դա բավարար չի, ինչպես տեսավ, ժողովուրդը տեսավ, որ մի հոգուն մերժելով չի փոխվում համակարգը։ Մենք համակարգ փոխելու խնդիր ունենք, համակարգը փոխելու համար թիմ է հարկավոր։ Առանց թիմի համակարգը չի փոխվում։ Անհատը չի կարող այսօր փոխել։ Եվ թիմը եւ այդ նոր դրա շուրջը ստեղծվող ազգային համաձայնության կառավարությունը, որի մասին մենք խոսում ենք, միայն կարող է Հայաստանին կայունության ափ անել։ Այստեղ անհատի հարցը չի։ Այո, ժողովուրդը միշտ փրկիչ է փնտրում, բայց այստեղ գիտակից մասսայի հարցն է։ Մեր գիտակից ժողովրդի, թե Հայաստանում, թե Սփյուռքում, մենք բոլորս պետք է այսօր հասկանանք, որ թիմային աշխատանք է անհրաժեշտ համակարգային փոփոխություն անելու։ Մենք ուրիշ ելք չունենք ուղղակի։ Մեր ժողովուրդը կյանքի թելադրանքով իրեն ասում են. «Խելքդ գլուխդ հավաքիր»։ Խելքդ գլուխդ հավաքիր, հայ ժողովուրդ։ Մենք չունենք այդ հնարավորությունները, որ եւս 30 տարի այն սխալները կատարենք, որը կատարվեց 30 տարի առաջ։ Մենք դասեր պետք է քաղենք եւ այն ամբողջ
սննկության, բանկրոտության հասցրած վերնախավը, որը այս 30 տարիներին հանգեցրել է նրան, որ ամբողջ մեր ներդրումները Հայաստանի, Սփյուռքի, մեր զավակների կյանքերը, որ մենք դրել ենք տասնյակ հազարներով, այն խեղված ճակատագրերը, որ եղել են, մենք այդ ամեն ինչը անիմաստ չենք արել։ Այդ ամեն ինչը, այդ եռաբլուրը, որ կա, այդ եռաբլուրը անիմաստ չի։ Դրա վրա պետք է դասեր քաղել, թե որոնք են եղել են սխալները, որոնք հանգեցրել են այսօրվա։ Եվ այն մարդիկ, որոնք այս 30 տարիներին հանգեցրել են, նրանք ասելիք չունեն մեր ժողովրդին։ Նրանք չեն կարող կառավարել եւ առաջնորդել ժողովուրդը։ Այդ փրկիչներից մոռանանք, նոր թիմային աշխատանք է պետք։ Այստեղ մենք մի կարևոր բան ենք ասում, մեր նպատակը այն չի, որ այսօր մի մարդ նոր փրկիչ գա եւ նորից ժողովուրդը հիասթափության գա, այլ այն որ թիմային աշխատանքով դա կարող է փոփոխություն լինել։ Թիմային աշխատանք եւ գաղափար, ծրագիր եւ գաղափար։ Այստեղ շատ կարեւոր է նաեւ ավելացնելով իմ գործընկերոջ պարոն Չուգազյանի ասածը, որ ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի եւ նրա նախորդների, որոնք միայն աթոռակռվով էին զբաղված եւ համակարգի, գաղութային համակարգի ներսում ֆիգուրների տեղաշարժմամբ էին զբաղված, մենք առաջարկում ենք գաղափար։ Իսկ թե այդ գաղափարը եւ ծրագիրը ով կիրագործի, Պողոս Պողոսյանը թե Պետրոս Պետրոսյանը, դա արդեն այնքան կարևոր չէ։ Կարևորն այն է, որ իրագործվի ազգային ինքնիշխանությանը բերող ծրագիր, գաղափար։ Եվ այդ գաղափարն ու ծրագիրն էր, որ ժողովուրդը մանդատ հանձնեց Նիկոլ Փաշինյանին, իդեմս նրան տեսնելով այն մարդու, որը պիտի կատարի իրեն կողմից եւ ժողովրդի կողմից հավանության արժանացած ծրագրերը եւ նպատակները հեղափոխության ժամանակ, եթե հիշում եք, անցումային արդարադատություն, չգիտեմ, վեթինգ եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչը դարավ իջիկ դարձավ այդ մարդու ապիկարության եւ ժողովրդի անհետեւողականության պատճառով ժողովուրդը արեց հեղափոխությունը եւ թիմի բացակայության, այո, Նիկոլ Փաշինյանը չի արել հեղափոխությունը արել է հայ ժողովուրդը եւ մանդատ է տվել, պատվիրել է Նիկոլ Փաշինյանին կատարել այդ հեղափոխությունը։ Հիմա նույն այդ հեղափոխության չկատարված ծրագիրը պիտի կյանքի կոչել եւ ավարտին հասցնել այն հեղափոխությունը, որը որ մենք նախաձեռնել ենք, արդեն այն մարդկանցով, որոնք դրան ունակ են եւ որոնք այդ ծրագիրը եւ գաղափարների կրողն են։ Սա է կարևոր։ Ես կուզեի մի բան էլ ավելացնել, որ տեսեք մեր ժողովրդին ոչ միայն երազանքից են ուզում զրկել, հա, այլ փորձում են մի վաճառականական, այսպես սպառողական գայթակղություն ստեղծել, որ գիտեք ինչ, հիմա մենք կկարողանանք թուրքերի, ռուսների միջամտությամբ խաղաղություն հաստատել եւ այդ խաղաղության շնորհիվ բարգավաճում կսկսի երկրում, ահա այսպիսի կեղծ ճանապարհները կապաշրջափակվեն, մենք ազատ կկարողանանք գնացքով Երևանից ուրեմն Ռուսաստան Բաքվի այդ ամբողջ ճանապարհը գնալ գալ եւ բեռներ փոխադրել, այս ամբողջ հեքիաթները գայթակղություն ստեղծելու իմաստով ընդամենը արվում են խափելու համար մեր ժողովրդին, հա, որ մեզ այսպիսի մոռացեք ձեր երազանքները, ընդամենը բավարարվեք այսպիսի սպառողական արժեքներով։ Հիմա նախ այդ երազանք ասածը առանց երազանքի հնարավոր չի ըստիս, բայց այդ երազանքի անգամ այդ կեղծ երազանքը, որը փորձում են հիմա հրամցնել ժողովրդին, այդ կեղծ երազանքը ծրագիր չունի իրականացման, հասկանում եք, իսկ մենք այն երազանքները, որի մասին խոսում ենք, ծրագիր ունի, մենք ոչ թե երազանքների մասին ենք խոսում, մենք խոսում ենք ծրագրերի մասին, որը հնարավոր է որոշակիորեն մեր ազգային երազանքները իրականացնել եւ դրա համար միջազգային նպաստավոր պայմաններ են ստեղծվում։ Սա նորություն է։ Սա 4 ամիս, 5 ամիս առաջ պատերազմի ժամանակ չկար, շատ անկայուն վիճակ էր եւ որոշակի չէր, թե ինչ է լինելու։ Հիմա փոխվեց։ Եվ մենք ինքներս պետք է փոխվենք եւ պատրաստ լինենք այս փոփոխություններին։ Շատ կարեւոր է, այո, իմ գոլեգան ասեց, որ
ծրագրի արկայություն կա, թե չէ փոփոխությունների կայունացման խնդիր կա։ Այո, կա։ Եվ ծրագիրը, կայունացման ծրագիրը չի կարող արտահերտ ընտրություններով լուծում ստանալ, որովհետև այս պառակտված վիճակով երկիրը չի կարող քաղաքական ընտրություն կատարել։ Նախ պետք է հաշտության մթնոլորտ առաջանա երկրում, որից հետո նոր փոփոխություններ լինեն, թե օրենքների մեջ, թե սահմանադրության մեջ, թե սահմանադրությունը ինքը պիտի փոխվի, որպեսզի դրանից հետո կայուն ընտրություններով որոշվի ժողովուրդը, թե ինչ որ կուսակցությունը ինչպես կառաջնորդի ժողովրդի։ Իսկ այսպիսի քաոսի պայմաններում ընդամենը փորձում են ել ավելի մեծ քաոս ստեղծել։ Սա է այն վտանգը, որը կա այս արտահերտ ընտրությունների հետ կապված, եւ մենք պիտի փորձենք ամենայն մեր ուժերի մոբիլիզացմամբ չեզոքացնել դա։ Ես մի բան ավելացնեմ, մեր ժողովրդին ես կցանկանայի ընդհանրապես հիշողությունը լավ բան է եւ պատմությունը ոչ վաղ անցյալ պատմությունը հիշելը շատ օգտակար է դասեր քաղելու համար։ Ես կցանկանայի հիշեցնել, որ 1998 թվականին, երբ որ այսպես կոչված հեղաշրջում տեղի ունեցավ եւ Ռոբերտ Քոչարյանի եւ նրա թիմի կողմից ստիպեցին, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հեռանա եւ նա շատ վրդոված ելույթ ունեցավ, ասեց, որ պատերազմի կուսակցությունը գալիս է իշխանության, ես ստիպված եմ հեռանալ, ես 10 տարի կլռեմ, շատ վատ խոսքեր ասեց այդ մարդկանց հանդեպ, սակայն ընդամենը մի քանի ամիս հետո նա ներկա էր Ռոբերտ Քոչարյանի նորընտիր նախագահ Ռոբերտ Քոչարյանի ինագուրացիային, սեղմեց նրա ձեռքը, շնորհավորեց նրան ընտրվելու կապակցությամբ, ցույց տալով նրա երկդիմի երկերեսանի էությունը եւ ցույց տալով մեկ շատ կարեւոր բան, որ ոչինչ չի փոխվել, որ ընդամենը փոխվել են ֆիգուրներ նույն համակարգի ներսում։ Եվ հիմա այդ մարդիկ, որ կարծես թե իրար հետ պայքարում էին, ոխերիմ թշնամիներ են, իրար հետ հավաքվում են, վերջի հանդիպումը, եթե հիշենք, 5 նախկին նախագահների՝ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Արկադի Ղուկասյան, Բակո Սահակյան, եւ քննարկում են իրենց անելիքները, շատ լավ հասկանալով, որ համակարգը դողում է, համակարգը փշրվելու է, առաջ է կանգնած, եւ դա եւս վկայում է այն բանը, որ համակարգը գահավիժում է եւ ժողովուրդը պիտի վերջի հասկանա, որ չկան նախկիններ, ներկաներ, դրանք բոլորը մեկ համակարգի տարբեր թևեր են, տարբեր ֆիգուրներ են։ Համակարգը փլուզման եզրին է կանգնած։ Մեզանից մնում է միայն վերջին այդ հարվածը հասցնել, փլուզել այս համակարգը եւ կառուցել ազգային պետություն։ Ընդամենը։ Եվս վերջին հարցին համառոտ անդրադառնալ, ասուլիսի սկզբում ապրիլյան պատերազմին անդրադարձակ, սակայն հիշենք, որ այս իշխանությունների ժամանակ ապրիլյան պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողով էր այնուամենայնիվ ձևավորվել, որը խոստանում էր պատժել բոլոր մեղավորներին։ Կարծում եք Արցախյան երկրորդ պատերազմը խանգարեց։ Ես հավատացնում եմ, որ ինչպես ապրիլյան պատերազմի մեղավորները անպատիժ մնացին, այնպես էլ այս 44-օրյա պատերազմը անցյալ տարվա դրա մեղավորները նույնպես անպատիժ կմնան, եթե Նիկոլ Փաշինյանը եւ ներկայիս իշխանությունը փոփոխություն չկրի։ Սա համակարգային մի աղետ է, որ մենք անպատժելիության մթնոլորտ ենք ստեղծել այս 30 տարիների ընթացքում։ Ոչ ոք պատասխանատվություն չի կրել իր իշխանության օրոք արված աղետների համար։ Եվ եթե սա շարունակվեց, այլ ավելի մեծ աղետ է մեզ սպասելու։ Սա մենք պիտի հասկանանք։ Եվ նորից եմ կրկնում, այն սպառողական մոտեցումը, արժեքները, որոնք մեզ խաբելով ներկայացնում են, սրանք չեն կարող բարգավաճում չի կարող լինի։ Մեր ժողովուրդը իր բնազդով հասկանում է, որևիցե մեկը ռուսական ավտոմեքենա չի գնի, եթե իր կամքով լինի։ Բոլորը հասկանում են, որ քաղաքակրթական իմաստով սա հետամնաց համակարգ է։ Եվ մենք ինչպես կարող ենք այդ քաղաքակրթական հետամնաց համակարգում բարգավաճում պատկերացնել, երբ որ արևմուտքը հիմա վերելքի մեջ է եւ 4-րդ արդյունաբերական հեղափոխություն է իրականացնում։ 100 տարի առաջ այդպես չէր, կար կոմունիստական գաղափարախոսություն, որով մոլորեցրին անգամ Չարենցի նման հանճարների։
Մենք այսօր ուրիշ ժամանակ ենք ապրում։ Այսօր բոլորի համար ակնհայտ է, որ քաղաքակրթությունը զարգանում է ոչ Ռուսաստանում, թե արևելքում, թե արևմուտքում, այլ քաղաքակրթություններ են բարձրանում։ Եվ մենք մեր քաղաքակրթական որոշումը պիտի կայացնենք որպես ժողովուրդ, ճիշտ ինչպես Ավարայրի ճակատամարտի ժամանակ քաղաքակրթական որոշում ենք կայացրել։ Եվ դրա շնորհիվ ինչքան էլ մեզ ասեն, որ այդ պատերազմը ներկայացնում են որպես իբրև թե մենք սխալներ ենք արել Ավարայրի ճակատամարտում, բայց մենք ասպետական վարկ ենք դրսևորել եւ 1600 տարի մեր ժողովուրդը այդ ասպետների վարկով է ապրել եւ գոյատևել։ Եվ այդ դիմադրության շնորհիվ ենք մենք մնացել։ Մնացած ամբողջ բարգավաճումը կախված է այդ համարձակությունից։ Եթե դու համարձակություն ունես, ինչպես Հայկ Նահապետը համարձակություն ուներ բելի դեմ դուրս գալու եւ ի վերջո հաղթեց, այնպես էլ մեր ժողովուրդը ամեն անգամ բռնակալ համակարգերի դեմ ամբոստանալով ինքը ապահովում է իր հաջորդ սերունդների ինքնությունը, բարգավաճումը։ Սա է մեր պատմության խորհուրդը եւ մենք հիմա էլ նույն խնդրի առաջ ենք կանգնած։ Ուրեմն ավելացնելով իմ գործընկերոջը կցանկանայի ասել, ոչ Արցախի առաջին նախագահ, Գերագույն խորհրդի նախագահ նվիրալ Արթուր Մկրտչյանի, ոչ Մոնթե Մելքոնյանի, Լեոնիդ Ազգալձյանի առեղծվածային մահերը, ոչ մարտի 1-ի եւ հոկտեմբերի 27-ի, ոչ ապրիլյան պատերազմի, ոչ 44-օրյա պատերազմի մեղավորների բացահայտումը մենք կտեսնենք, քանի դեռ կա այս համակարգը։ Այդ բոլոր իմ թվարկած հանցագործությունները եւ շատ այլ հանցագործություններ, որոնք ես չթվարկեցի հիմա, դրանք նույն համակարգի կողմից եւ նույն համակարգի ներքո կատարված հանցագործություններ էին։ Եթե մենք ուզում ենք դրանց բացահայտումը տեսնել, պիտի փոխենք համակարգը։ Նոր ազգային ինքնիշխան պետության հովանու ներքո մենք միանգամից կտեսնենք այդ բոլոր հանցագործությունների իրական բացահայտումը եւ մեղավորների պատժումը։ Իսկ առանց պատժի պետություն չի կայանում։ Սինգապուրի նման պետությունը կայացավ պատժի ինստիտուտի շնորհիվ։ Մինչև դու չպատժես նախկինին, հաջորդը չի դրսևորի ճիշտ վարք, քանզի անպատժելիությունը ծնում է նորանոր հանցագործություններ։ Այսքանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։